միասին ուսումնասիրելու ենք ֆինանսական հաշիվները, քարտերը, ավանդները, վարկերը։ Այս աշխույժ քննարկումը Հանքավանի հայորդի ամառային ճամբարում Իդրամի ու ID բանկի կազմակերպած ֆինանսական գրագիտության հերթական դասընթացն է։ Երեխաներից ամենաավագներն ընդամենը 12 տարեկան են, բայց արդեն բավական գիտելիք ունեն այն մասին, թե ինչպես են աշխատում բանկերը, ինչպես օգտվել բանկային քարտերից, ինչպես կատարել անկանխիկ գործարքներ։ Երեխաներից շատերն արդեն Իդրամ Ջունիոր հավելվածի օգտատերեր են։ Նրանք իրենց տարիքին ոչ բնորոշ ֆինանսական գրագիտությամբ հարցեր են ուղղում ID բանկի ավագ դասընթացավար Գևորգ Դարախչյանին։ Ինձ համար էլ էր անակնկալ երեխաների այսքան շատ ակտիվությունը, որը իրականում շատ շատ գովելի էր, շատ շատ հաճելի էր, որ կար այդ ակտիվությունը։ Այն drive-ը, այն էներգետիկան, որ փոխանցվեց երեխաներից, շատ շատ հաճելի էր։ Երեխաներին հետաքրքրող հարցերը բազմազան են՝ ինչ անել սեփական քարտը կորցնելու կամ ուրիշի քարտ գտնելու դեպքում, արդյոք այդ գումարը կորում է կամ պարտադիր է արդյոք, որ ծնողները վերահսկեն իրենց կողմից իրականացվող վճարումները։ Դասընթացը մենք անցկացնում ենք երեխաների հետ հստակ օրինակներով եւ հարց ու պատասխանով, որպեսզի իրենց համար ավելի պատկերավոր լինի եւ ընկալելի։ Դասընթացը օգնում է երեխաներին պատկերացնել եւ հասկանալ, թե ինչպես է պետք կազմել բյուջեն եւ կառավարել իրենց ֆինանսական միջոցները, որի համար շատ լավ օգնական է հենց մեր Իդրամ Ջունիոր հավելվածը կատարելու վճարումներ կամ հեռախոսի լիցքավորում անելու համար, եւ նաեւ ուզում եմ նշել, որ Իդրամ Ջունիոր հավելվածում մենք ունենք Junios ֆինանսական մրցաշարը, որը ուսուցումը էլ ավելի հետաքրքիր է դարձնում երեխաների համար շատ տարբեր տեսակի խաղերի միջոցով։ Դասընթացից հետո բոլորը ID բանկի կողմից ստիկերներ են ստանում, իսկ 5 ամենաակտիվները նվերներ։ Երեխաները տպավորված են իրենց ստացած նոր գիտելիքներով։ Այսօր եկել է մեզ հյուր Իդրամ Ջունիորը, սովորում ենք, թե ինչպես կարող է քարտից ինչ-որ մեկին փոխանցումներ անել, վճարումներ անել, սովորում ենք ինչպես պաշտպանել մեր հաշիվները, ոչ մեկ չկարողանա մեր քարտից ինչ-որ փող վերցնել, եթե ինչ-որ կորում է ձեր քարտը, կարող եք շտապ զանգել բանկին, որ ձեր հաշիվը փակեն եւ ոչ մեկ չկարողանա ձեր գումարը օգտագործել քարտի միջի։ Շատ հետաքրքիր բաներ անցանք մենք այս դասից ու ես շատ բաներ հասկացա։ Ինչ է կարելի անել, ինչ չի կարելի։ Չի կարելի ուրիշի քարտը գտնելուց, չի կարելի օգտագործել։ Կարող են գտնել տիրոջը եւ հետ վերադարձնել իր քարտը։ Երբ որ անծանոթ մարդ կորցնում է իր քարտը, վրեն նրա անուն ազգանունը գրած է լինում։ Տանում ենք ID բանկ քարտը եւ տալիս ենք աշխատողներից մեկին։ Նա տվյալներով գտնում է այդ մարդուն եւ քարտը վերադարձնում է այդ մարդուն իր փողերով։ ID բանկի եւ Իդրամի ֆինանսական դասընթացը հայորդի ճամբարում իրականացվում է 3 փուլով, որպեսզի ընդգրկի այս տարի ճամբարին մասնակից բոլոր երեխաներին։ Սա Իդրամի ու հայորդի հիմնադրամի արդեն երրորդ նման նախաձեռնությունն է։ ID բանկի եւ Իդրամի հետ միասին հայորդին շատ երկար ճանապարհ է անցել եւ այս տարիների ընթացքում բազմաթիվ ծրագրեր ենք իրականացնել։ Այս տարի ID բանկի եւ Իդրամի հետ համատեղ հայորդի ճամբարում իրականացնում ենք ֆինանսական գրագիտության դասընթացներ։ Շուրջ 300 հայորդի ճամբարի մասնակից երեխաները 3 փուլերով մասնակից են դարձել դասընթացներին եւ միասին սովորել ենք առհասարակ ինչ է ֆինանսական գրագիտությունը, եթե գումար ունենք, ինչպես կառավարենք, ինչպես զերծ մնանք զեղծարարների խաբեություններից եւ այլն։ Հայորդի ճամբարը ստեղծվել է 2021 թվականին։ Այն միակն է Հայաստանում, որն անվճար հանգստանալու հնարավորություն է տալիս զոհված զինծառայողների երեխաներին։ 6 տարիների ընթացքում այստեղ արդեն հանգստացել է մոտ 1500 երեխա Հայաստանի տարբեր համայնքներից։